Ողջունի խոսքից հետ ողջունի խոսքից հետո ունենք երկու զեկույց, մեկը ես կներկայացնեմ ամբողջ ծրագրի փուլերը, ինչա մինչ այժմ կատարվել եւ այլն, եւ մյուսը մեր տեղական եւ միջազգային խորհրդատուների կողմից կամփոփվի Հայաստանում կանաչ ֆինանսավորման զարգացման ճանապարհային քարտեզը, այնուհետև ունենք ճաշի ընդմիջում, որից հետո կշարունակենք այդ զեկույցը եւ հետո հարց ու պատասխան ընթրիք եւ այստեղից կվերադառնանք Երևան։ Ինձ թվում է սպասենք հեսա երևի կմիանան ու շարունակենք։
Շատ լավ, առաջարկում եմ սկսենք, որովհետև հիմա արդեն փոխնախարարն մեզ կմիանա, եւս մեկ անգամ ողջունում եմ բոլորին, շնորհակալություն մեր այսօրվա հրավերը ընդունելու համար, կարծում եմ բոլորիս համար եւ օգտակար կլինի եւ նաեւ հաճելի կլինի, քանի որ քաղաքից դուրս է համեր հնարավորություն է մեր առօրյայից կտրվելու, քաղաքից դուրս լինելու, այդ գաղափարով ենք սեմինարը այսօր այստեղ կազմակերպել։ Շատ կարճ ներկայացնեմ այսօրվա միջոցառման հիմնական նպատակը, հետո նաև առանձին զեկույց ունեմ, որին կանդրադառնամ ընդհանուր ծրագրի մանրամասներին։ Այսօրվա մեր ծրագիրը վերաբերվում է Հայաստանում կանաչ ֆինանսավորման ճանապարհային քարտեզին, սա այս միջոցառման այս ընդհանուր ծրագրի վերջին փուլն է եւ վերջին սեմինարն է, որը ճանապարհային քարտեզի մշակումը իրականացվել են միջազգային եւ տեղական փորձագետների կողմից, մեր Հայաստանից փորձագետը այսօր ներկա է Տիգրան Սուքիասյանը, ով ավագ խորհրդատու եւ կլիմայական փորձագետ, կարևոր եմ համարում նշել նաեւ, որ Տիգրան Սուքիասյանը բացի Հայաստանում խորհրդատվություն մատուցելուց նաեւ այս պահին կլիմայական ու ծրագրերով խորհրդատվություն է մատուցում նաեւ տարբեր երկրներում արտասահմանում։ Եվ մեր մյուս փորձագետը բրիտանական Global Fields ընկերությունից Անդրեաս Բայերմանն է, որը բրիտանական Global Fields ընկերությունը նույնպես մասնագիտացած է կանաչ ֆինանսավորման ոլորտում։ Այս ծրագրի շրջանակներում մենք մրցութային հիմքերով իրենց նաև ներգրավել ենք որպես փորձագետ։ Ես տեսնում եմ, որ Տիկին Գաբրիելյանը մեզ միացավ։ Բարև ձեզ, լսում եք մեզ Տիկին Գաբրիելյան։ Միակ բանում ունեմ, էլի բացում ունեմ։ Ահա։ Դոք, ույս հասկանում։ Դուք ինձ տեսնում եք։ Այո։ Հա։ Գուցե մի փոքր վատ լինի, հա։ Տեսնել է ինձ։ Չէ, մենք ձեզ նորմալ լսում ենք։ Հա։ Սպասեք, այսինքն տեսնում եք անհրաժեշտ էլի մեր ջան։ Նորմալ է։ Այո, շատ լավ է։ Հա։ Շնորհակալություն։ Խոսքը սիրով փոխանցում ենք ձեզ, մենք սպասում ենք ձեր միացմանը, որպեսզի ձեր ողջունի խոսքից հետո շարունակենք մեր միջոցառումը։ Շնորհակալություն։ Նախ ես եմ շնորհակալ, որ սպասեցիք եւ երկրորդը ներողություն եմ խնդրում, որ ձեզ հետ չեմ, բայց դու գիտեք, որ մենք այսօր Հայաստանում Ասիա-Խաղաղօվկիանոսյան տարածաշրջանի երկրներն ենք հյուրընկալել երեկորի աշխատաժողովով, որը նախակոպյան ըստ էության աշխատանքային քննարկում է եւ մենք քննարկում ենք թափանցիկությունը հենց կլիմայական օրակարգի հետ կապված եւ դա շատ կարեւոր է մեզ համար։ Պակաս կարեւոր չէ միջոցառումը, որին հիմա բոլորը դուք հավաքվել եք Ծաղկաձորում, բոլոր ներկաների եւ հեռահար միացված մարդկանց ողջունում եմ։ Մենք ունեցանք հնարավորություն մի քանի օր առաջ իրար հետ ամփոփիչ քննարկում ունենալ եւ շատ կարեւոր շնորհանդեսներ տեսանք կատարված աշխատանքի վերաբերյալ։ Ես եւս մեկ անգամ ուզում եմ ասել, որ մեր աշխատանքը մասնավոր հատվածի հետ եւ մեր երկխոսությունը պիտի չդադարի եւ մեր բանկային համակարգը, ֆինանսական համակարգը պետության կողմից հստակ ազդակներ պետք է տեսնի, որ մենք պատրաստ ենք կանաչ ֆինանսական օրակարգի, որ մենք պատրաստ ենք կանաչ պարտատոմսերի եւ մեր պատրաստ ենք, եթե բանկային համակարգը այսօր ինքն է արդեն ներկայացնում այդ հայտը, որ մենք ուզում ենք կանաչ օրակարգի ինտեգրման process սկսել, ապա շրջակա միջավայրի նախարարությունը իր պատրաստակամությունն է հայտնում աջակցել եւ բոլոր իր ունեցած ներուժը դրա վրա փաստորեն ներդնել։ Այսօր ոնց ես գիտեմ, սա մեր ավարտական աշխատանքային հանդիպումն է եւ կարծես թե մենք բոլորս հավաքվել ենք վերջնական ամփոփիչ մեր ելույթներով եւ եզրափակենք այս մի հնարավորությունը։ Սա չի նշանակում, որ նմանատիպ աշխատանքներ չպետք է շարունակվեն, իդեմս ձեզ Արմիս բանկի, որին ես եւս ողջունում եմ, տվյալ դեպքում դուք դարձաք մեզ համար գործընկեր եւ բնականաբար մեր GCF-ի գործընկերներին,
ում շնորհիվ հնարավոր է դարձել այս երկխոսությունը եւ բոլոր մեր գործընկերներին միջազգային վարչության եւ ծրագրի իրականացման գրասենյակի կատարված աշխատանքի համար ես միայն մի բան եմ ձեզ բոլորին մաղթում, եկեք փորձենք այս եւս մեկ հնարավորությունը օգտագործենք փոխադարձ աշխատանքը եւ փոխադարձ երկխոսությունը առավել արդյունավետ եւ տեսանելի արդյունքների բերենք։ Եկեք փորձենք մեր ցանկացած աշխատաժողովի վերջում ամփոփելով հասկանանք, արդյոք մենք ունեցանք ինչ-որ տեսանելի արդյունքներ, թե ոչ։ Եթե ունեցանք, ապա մեր աշխատանքը կատարվել է փաստորեն նպատակակետին է հասել եւ նպատակային է։ Եվս մեկ անգամ բոլորին ողջունում եմ։ Գիտեմ, որ մեր կողմից ներկայացվածություն կա այդտեղ, այսինքն այնպես չէ, որ ես չեմ փորձել մաքսիմալ այնպես անել, որ շրջակա միջավայրի նախարարությունը եւ նախարարության փորձագետները ներգրաված են աշխատանքներին եւ ձեզ բոլորին արդյունավետ աշխատանք եմ մաղթում եւ նորից կրկին վերադարձ Երևան լավ տրամադրությունով եւ տեսանելի արդյունքներով որպեսզի կարողանանք մենք էլ ամփոփենք եւ հասկանանք ինչպես ենք շարունակելու այս գործընթացները։ Շնորհակալություն բոլորին լավ աշխատանքային քննարկում եմ մաղթում։ Շնորհակալություն Տիկին Գաբրիելյան, ինչպես նշեցիք, այսօր մեր վերջին ամփոփիչ աշխատանքային քննարկում սեմինարն է։ Այս է դա Տիկին Գաբրիելյան, թե օքեյ։ Արման ջան, որ խնդրեմ իմ զեկույցը միացրեք։ Իմ զեկույցում կարծում եմ ոմանց ծանոթ կլինի, քանի որ մեկ շաբաթ առաջ մենք քննարկում էինք կանաչ պարտատոմսերի թողարկման հնարավորությունները Հայաստանում, այդ մասով եւս մանրամասն ուսումնասիրություններ են կատարվել եւ ես այդ քննարկման ժամանակ նույնպես այս զեկույցը ներկայացրել եմ, որը վերաբերվում է ընդհանուր Scaling Up Green Finance Practices in Armenia ծրագրին, կփորձեմ ավելի շատ ներկայացնեմ այն մարդկանց համար, ովքեր որ նախորդ մեր սեմինարին ներկա չեն եղել։ Այս ծրագիրը, որը որ շուրջ 2 տարի եւ ավել իրականացվում է, դա նախաձեռնությունը շրջակա միջավայրի նախարարությանն է, այսինքն շրջակա միջավայրի նախարարության նախաձեռնությամբ նմանատիպ ծրագիր է իրականացվում, որը ֆինանսավորվել է կանաչ կլիմայի հիմնադրամի կողմից։ Կանաչ կլիմայի հիմնադրամը աշխարհում խոշորագույն կլիմայական ֆոնդն է, որը իր կառավարման տակ ունի 10 միլիարդ դոլար միջոցներ, որի հիմնական նպատակը դա զարգացող երկրներում տարբեր միջոցառումների իրականացումն է, որի արդյունքում կլիմայական փոփոխությունների մեղմանը կամ զսպմանն են ուղղվելու այդ միջոցառումները։ Ինքը ՄԱԿ-ի կլիմայական փոփոխության կոնվենցիայի շրջանակներում է հիմնադրամը ձևավորվել եւ որին անդամակցում են 197 երկիր աշխարհում եւ յուրաքանչյուր երկիր ուղիղ հասանելիություն ունի հիմնադրամի միջոցներին, բոլորը ներկայացնում են տարբեր ծրագրեր, այդ ծրագրերի միջոցով իրենց առաջարկում է տարբեր գործիքակազմ։ Մասնավորապես կանաչ կլիմայի հիմնադրամը մասնակիցներին հիմնականում 4 տեսակի գործիք է առաջարկում, դա դրամաշնորհներն են, այդպիսի օրինական մեր ծրագիրը, սա պատրաստվածության ծրագիր է, այսինքն դրամաշնոր է տրամադրվել, որով որ նպատակ է հետապնդվում, օրինակ Հայաստանում կանաչ ֆինանսավորման փորձը ուսումնասիրել եւ զարգացնել, սա մեկ ծրագիր է ընդհանրապես, բայց կան նաեւ այլ ծրագրեր Հայաստանում իրականացվող եւ ընդհանրապես աշխարհում։ Երկրորդը դա վարկային միջոցներն են, բավականին արտոնյալ պայմաններով երկարաժամկետ շատ գրավիչ վարկային ռեսուրսներ է տրամադրում հիմնադրամը, բայց ոչ ուղիղ հասանելիությամբ, այսինքն այդ մասին անդրադարձ նաև կկատարվի, ունեն հավատարմագրված մարմիններ, որոնց միջոցով յուրաքանչյուր երկրում այդ խողովակներով հասանելի են դարձվում վարկային ռեսուրսները, բացի վարկային միջոցներից նաև կապիտալ ներդրումներ եւ երաշխիքներ։ Այսինքն բանկային ոլորտին կարծում եմ շատ հետաքրքիր գործիքակազմ ընդհանուր առմամբ։
Կանաչ կլիմայի հիմնադրամի ազգային հավատարմագրված մարմինը Հայաստանում շրջակա միջավայրի նախարարությունն է։ Շրջակա միջավայրի նախարարությունն նաև բնապահպանական ծրագրերի իրականացման գործակալություն, պարոն Եսյանը մի փոքր ուշ կմիանա մեզ նաև տնօրեն այդ գործակալության եւ իրականացման մինչ այժմ 5 ծրագիր է իրականացվել կանաչ կլիմայի հիմնադրամի ծրագրի շրջանակներում Հայաստանում, ընդհանուր առմամբ 116 միլիոն դոլարի չափով։ Այստեղ ներկայացված են իրականացված ծրագրերի ցանկը, կանաչապատմանն է վերաբերվում, նաև մի քանի այլ ծրագրեր, որոնցից մեկը մեր այսօրվա ծրագիրն է։ Ավելի մանրամասն, որպեսզի ներկայացնեմ կոնկրետ այս դրամաշնորհային ծրագրի շրջանակներում ինչ է նախատեսված եղել եւ ինչ է իրականացվել, ծրագիրը ընդհանուր առմամբ տևել է 30 ամիս, մեկնարկել է 2020 թվականի մայիսին, նախատեսված է եղել, որ 2 տարվա ընթացքում ամբողջը կիրականացվի, բայց ինչպես գիտեք, 2020 թվականի մայիսից հետո մի շարք ֆորս մաժորային դեպքեր եղան մեր երկրում եւ դրա հետևանքով նաեւ ինքը ազդել է ծրագրի իրականացման արագության փուլերի վրա, որի հետևանքով մի փոքր երկարել է։ Եվ այս ամիս այս միջոցառմամբ ավարտում ենք։ Ընդհանուր առմամբ դրամաշնորհ է տրամադրվել 664,000 ԱՄՆ դոլարի չափով եւ իրականացվել են թվով 9 միջոցառումներ։ Դրանց եւս մանրամասն անդրադարձ կկատարենք։ Կառուցվածքը այս ծրագրի հետևյալն է, գոյություն ունի կառավարման խորհուրդ, որում ներկայացված են շրջակա միջավայրի նախարարությունը, էկոնոմիկայի նախարարությունը եւ կենտրոնական բանկը։ Դա այս ծրագրի կառավարման խորհուրդն է, կազմն է, որից բարձր գտնվում է կանաչ կլիմայի հիմնադրամը, այսինքն իրենց կողմից անմիջական վերահսկողություն կա ծրագրի մասով եւ մենք բարբերաբար հաշվետվողականություն ենք ներկայացնում իրականացված ծրագրերի, ծախսերի, բյուջեի եւ արդյունքների մասին։ Իսկ ծրագրի իրականացումը կատարվում է Արբսվիզ բանկի կողմից, նշեմ, որ մեր բանկի ընտրությունը մրցութային կարգով մրցույթ է հայտարարվել, մենք որպես հետաքրքրված այս ուղղության զարգացմամբ, քանի որ մեր բանկի համար մենք կանաչ ֆինանսավորումը թիրախավորում ենք որպես զարգացման ճյուղերից մեկը, մասնակցել ենք եւ մեզ վստահվել է, ինչի համար շատ շնորհակալություն ենք հայտնում շրջակա միջավայրի նախարարությանը, որովհետեւ իրենց կողմից է այդ ընտրությունը կատարվել եւ նաեւ հաստատվել է կանաչ կլիմայի հիմնադրամի կողմից։ Նախորդ քննարկմանը նշեցի, այս անգամ եւս ցանկանում եմ հատուկ անդրադարձ կատարել, քանի որ բանկային համակարգի մեր գործընկերներից բավականին ներկայացուցիչներ ունենք։ Այս ծրագրի հիմնական շահառուն ոչ թե Արբսվիզ բանկն է, այլ մի քանի մասի կարող ենք բաժանել շահառուներին եւ ընդհանրապես կանաչ կլիմայի հիմնադրամի հետ առնչվելով շահառուները մի քանիսն են։ Առաջինը դա Հայաստանի Հանրապետությունն է, իդեմս կառավարությանը, որովհետև Հայաստանի Հանրապետությունը պարտավորվածություն ունի նաև կլիմայական փոփոխությունների զսպման մասով կոնկրետ քայլեր ձեռնարկել եւ նմանատիպ ծրագրերի միջոցով, ինչպես նաև այն գործիքակազմի միջոցով, որը որ ներկայացրեցի քիչ առաջ, հնարավորություններ է ստեղծվում, որ արդյունք տեսանելի լինի եւ մեր պետությունը կարող ներկայացնի իր կողմից գրանցված արդյունքները այդ ուղղությամբ ինչ քայլեր են ձեռնարկվել։ Երկրորդը ֆինանսա-բանկային համակարգն է, որովհետեւ ծրագրի կառավարման ընթացքում բոլոր միջոցառումներին, սեմինարներին, զեկույցներին եւ նյութերին ուսումնասիրված, որոնք որ իրականացվել են, բոլորը հասանելի են եղել։ Միշտ հրավիրվել են ֆինանսա-բանկային համակարգի բոլոր ներկայացուցիչները, նաև մենք փորձի փոխանակման այց ենք իրականացրել արտերկիր տարբեր հիմնականում առավել ակտիվ ներկայացված մասնավոր հատվածի կողմից եւ երրորդ շահառուները մասնավոր հատվածն է, որովհետեւ ես քիչ առաջ ներկայացրեցի, որ շատ գրավիչ պայմաններով ռեսուրսներ գործիքակազմ է առաջարկվելու հետագայում բնականաբար վերջնական շահառուն մասնավոր հատվածն է, որը որ նպատակ ունի ներդրումներ կատարել կայուն եւ կանաչ
ոլորտներում, այսինքն այնպիսի ոլորտներում, որոնք կլիմայական փոփոխությունները կամ հետևանքները կմեղմեն կամ կզսպեն նմանատիպ գործընթացները։ Այստեղ արդեն ներկայացրեցի։ Մենք ծրագրի շրջանակներում ինչպես Հայաստանից, այնպես էլ միջազգային բավականին փորձագետներ ենք ներգրավել։ Բրիտանական Global Fields ընկերությունը, DDA Consulting, PwC-ից, շվեյցարական գրասենյակի եւ Չեխիայի գրասենյակի հետ իրականացրել ենք մի քանի ծրագիր, որոնց հիմա նաեւ մանրամասն կանրադառնամ։ Էկո ընկերության հետ իրականացրել ենք կանաչ բոնդերի թողարկման մասով ուղեցույց է կազմվել։ IPC-ից մեր համար սեմինար են իրականացրել միջազգային փորձի ժամանակ, մեր գործընկերները այսօր ներկա են։ Տարբեր միջազգային կառույցների հետ, որոնց նպատակը, որ իրենց փորձը մեզ փոխանցեն։ Նշեմ նաև այն մասնակիցների համար, ովքեր նախորդ այս բոլոր պրոցեսներին ներկա չեն եղել, նաև ծրագրի շրջանակներում ծրագրավորվել է ինտերնետային կայք, որտեղ բոլոր նյութերը, պրեզենտացիաները, զեկույցները, վիդեո դասընթացները եւ ամեն ինչը հասանելի է լինելու։ Հիմա մենք այսօրվա միջոցառումից հետո, երբ որ նաև այս միջոցառումն է տեսաձայնագրվում, նյութերը ամբողջական կլինի եւ կարծում եմ մոտ 1 ամսվա ընթացքում այդ կայքը հասանելի կլինի եւս մեկ անգամ, երբ որ ինքը արդեն գործարկվի, մենք բոլորին իրազեկենք այդ մասին, որպեսզի կարողանանք ավելի մանրամասն ծանոթանալ եւ օգտվել։ Սա մեր այս ծրագրի 8 փուլերն են, այստեղից լավ չերվում, բայց ես հիշելով կարող եմ ասել, ուրեմն առաջինը դա եղել է Հայաստանում կանաչ ֆինանսավորման ընդհանուր փորձի իրավիճակի քարտեզագրումը, այսինքն ուսումնասիրվել են, թե Հայաստանում այդ պահին կանաչ ֆինանսավորման ինչ գործիքակազմ է առաջարկվում, որ կառույցներն են առաջարկում, ինչքանով են հետաքրքրված, ինչքանով են հեռանկարային դիտում, մանրամասն հարցումներ եւ ինտերվյուներ են իրականացվել։ Նաև շահառուները, այսինքն այն մարդկանց մոտ է ինտերվյուներ իրականացվել, որպեսզի հասկանան, թե ինչի համար են օգտվում այդ գործիքներից, ինչի համար են տես ներդրումներ անում եւ այլն։ Դա առաջին մեր միջոցառումն է։ Երկրորդի ընթացքում ուսումնասիրվել են միջազգային լավագույն փորձը եւ նաեւ, եթե չեմ սխալվում, 27 ժամյա դասընթացներ են իրականացվել տարբեր միջազգային կառույցների ոլորտի պատասխանատուների կողմից, բոլորը տեսաձայնագրված է։ Երրորդ եւ չորրորդ միջոցառումների ընթացքում PwC կազմակերպության հետ ուսումնասիրվել է Հայաստանում տվյալ ոլորտը կարգավորող օրենսդրական դաշտը, այսինքն տեսնել թե ինչ օրենքներ կան, որոնք են հանդիսանում խոչընդոտներ, ինչա պետք բարելավել, որպեսզի ավելի ակտիվ լինի այդ ոլորտը, եւ ներկայացվել են բարեփոխման առաջարկներ եւ այդ առաջարկները ներկայացվել են թե կառավարությանը, թե կենտրոնական բանկին։ Երբ որ մենք խոսում ենք կանաչ ֆինանսավորման մասին, այստեղ շատ կարևոր է, որ կառույցներում կարծում եմ մեծ մասը ունեն ֆինանսական կառույցների, որպեսզի բոլորը ունենան բնապահպանական եւ սոցիալական ռիսկերի զսպման մեխանիզմներ իրենց առօրյա գործունեության ընթացքում։ Եվ 5-րդ փուլով մեր մոտ միջազգային մասնագետների կողմից կազմվել է մի փաստաթուղթ, որը ունիվերսալ է, այսինքն ընդհանուր առմամբ ցանկացած ֆինանսական կառույց կարող է այդ փաստաթուղթը վերցնել, ադապտացնել իր գործունեությանը եւ ունենալ բավականին լավ մշակված եւ բոլոր ընթացակարգերը ներառող բնապահպանական եւ սոցիալական ռիսկերի զսպման մեթոդաբանական ուղեցույց եւ կազմելուց հաշվի են առնվել միջազգային կազմակերպությունների պահանջները, որովհետեւ բոլորս էլ հիմնականում միջազգային ֆոնդերի հետ առնչվում ենք, իրենցից փորձում ենք ռեսուրսներ ներգրավել եւ այդ ընթացքում վստահ եմ բոլորի մոտ եղել է, որ շատ կարեւոր ուշադրություն են դարձնում, թե այդ կառույցը բնապահպանական եւ սոցիալական ռիսկերի զսպման ինչ ընթացակարգ ունի։ 6-րդ փուլով մեր գործընկերները պրակտիկ դասընթաց են իրականացրել այդ նույն ուղղությամբ, այսինքն բնապահպանական եւ սոցիալական ռիսկերի զսպման ուղղությամբ կոնկրետ դասընթացներ են իրականացվել։ Հաջորդ փուլը վերաբերվել է կանաչ պարտատոմսերի թողարկմանը։ Կանաչ պարտատոմսերի թողարկման համար նույնպես այդտեղ մրցույթ է հայտարարվել եւ Յունիբանկն էր ոնց որ դիմել այդ մասով եւ մենք աջակցել ենք ծրագրի շրջանակներում, որպեսզի իրենց մոտ
կանաչ պարտատոմսերի թողարկման ամբողջ հերթականությունը, հա, այնտեղ Green Bond Framework-ի ձևավորում, second party opinion միջազգային կառույցի կողմից եւ այդ բոլոր փուլերը պրակտիկորեն անցել ենք։ Ինչի կանաչ պարտատոմսերի թողարկմանը ինչու ենք անդրադարձել, որովհետեւ նախորդ մեր փուլերի ժամանակ, երբ որ ուսումնասիրություն էր կատարվում, մի պարզ բան տեսանք, որ արտասահմանում զարգացած երկրներում որպես միջոցների ներգրավման աղբյուր շատ լավ օգտագործվում է կանաչ պարտատոմսերը, որը որ Հայաստանում կարելի ասել չի օգտագործում կամ շատ ցածր պոտենցիալով է օգտագործում, իրականում ինքը ունի շատ ավելի մեծ հնարավորություններ, որոնք որ չեն կիրառվում եւ նպատակը դա է, որպեսզի զարգացվի։ Եվ վերջին միջոցառումը դա մեր այսօրվա միջոցառումն է, որը վերաբերվում է բոլոր ներկայացված փուլերի ամփոփման, այսինքն պատրաստվել է մեկ փաստաթուղթ, որը վերջնական ներկայացվելու է շրջակա միջավայրի նախարարությանը, այսինքն մեր կառավարությանը եւ կենտրոնական բանկին է ներկայացվել եւ հաստատվել, որը վերաբերում է ճանապարհային քարտեզին, այսինքն այդ բոլորը լավ էր, որ ուսումնասիրել էինք, բայց որպեսզի ինքը չմնա փաստաթղթի վրա եւ ունենա շարունակություն, կոնկրետ գործնական քայլեր պետք է ձեռնարկվեն եւ այդ մասին արդեն ավելի մանրամասն անդրադարձ կկատարվի։ Ես սիրով խոսքը փոխանցում եմ իմ գործընկեր Տիգրան Սուքիասյանին։ Արման ջան, խնդրում եմ հաջորդ զեկույցը միացրեք։ Can Andreas'a muziki խոսքի ասելու։ Yes, thank you. Can everybody hear me? Tigran, can you guys hear me? You hear us? I can hear you, but I can't, I think you cannot hear me. So you have the presentation, correct? Sorry. One moment. I'm sorry, just 1 minute. Մինչ մեր գործընկերը զեկույցի մասը կարգավորի, նշեմ, որ ես ներկայացրեցի, որ Global Fields ընկերությունից մենք փորձագետ ունենք եւ պարոն Բայերմանը ողջունի խոսքով կներկայացնի, սակայն ճաշից հետո ավելի մանրամասն իր զեկույցին անդրադարձ կկատարվի։ So, can you share your presentation, Andreas? Good. Okay. Sorry for the technical problems. Let me just. If you want, we can share the presentation here, and you can just tell us, and we would slide. Yeah, you would have to share the presentation, as I cannot share my screen with you apparently. Just 1 minute. Yep. Please try once more. You should be able to share your screen now. Excellent. Then let's do that. Yeah, it works now. That's brilliant. Okay. So there we are. I think everybody can see that now, I hope. So, okay, well, thank you very much, everybody, and good afternoon at your end. It's good morning where I am still. So I understand Ara has given you a presentation about the project as a whole, and that is a project that has gone on for a very long time, and we at Global Fields, Tigran and myself, are very happy and very proud that we could be with this project at the beginning and at the end, when in a way, the foundations for the project were laid, and for the future assignment, and then finally to be able to wrap it up. So the presentation today is on the Green Finance Roadmap for Armenia, which is the ultimate result of this project, which is building on all the previous assignments.
And we're going to do this presentation in 2 stages. First, it is Tigran who will go through the technical details and the subject matter of the recommendations, the overall approach that was taken. Then you will break for a late lunch, as I understand it, or a coffee break. And after that, I will very briefly talk about why this roadmap is so important. And that will be a very short presentation to give all of you more time for questions. So I suggest that maybe during the coffee break and after Tigran's presentation, you can consider some questions you might want to raise. So very briefly, by way of introduction, Tigran and myself represent Global Fields, a small boutique consulting company that was established in 2018 by Marta Simonetti in London. And we work at the boundary between climate finance, development finance, and project finance. And we have a substantial background in international development finance through work at the European Bank for Reconstruction and Development, which most of you will be familiar with. And more recently undertaking a wide range of projects for clients such as the Asian Development Bank, the World Bank, the Council of Europe Bank, and a number of other major international financial and development institutions. So this work was really at the almost at the heart of where our expertise lies, in the sense that we were able to bring together our capacity in defining national level strategies in close cooperation with our clients, and use our understanding of international development finance and the systems underpinning international climate and green finance to bring forward what we hope you think is a robust roadmap based on which the Armenian financial sector can develop in the future. And as I noted, this is work that we were very pleased to be able to do for Arm Swiss Bank. We consider that the work that Ara and his team and Arm Swiss Bank in general have done in green finance in Armenia is extraordinarily valuable in terms of providing a vision for the Armenian financial sector on how it can contribute to Armenia's sustainable and green development in the future. And so to be part of that is something that we are really, really proud of. So in the presentation, you have a little bit of background on myself and on Tigran. We've worked together a number of times now on a wide range of projects, and you know, we I think have now developed quite a good understanding of the situation in Armenia, which Tigran has in any case, and you know, looking forward to your questions and suggestions. So with that, I hand over to Tigran, and I turn my camera off, and I will follow the meeting from here as much as I can. But I presume, as it will be in Armenian, which I unfortunately do not speak, I will dip in a little bit later as well. Thank you so much, and I hope you find it interesting. Կանգնած խոսամելը դերից բաները սլայդերի փոքր չի երևում։ Կարծում, հա։ Իշ բռնելու համար հարմար չի, բայց միջև բանին անցնել եմ հենց այդ ճանապարհային քարտեզի ներկայացմանը մի քանի բառ ես էլ ուզում ավելացնել նախապատմության մասով, հա, այսօր կլիմայական օրակարգը ամբողջ աշխարհում որ կա, որ փորձել միջև դարևերջ 1.5 աստիճանի շրջանակներում զսպել
ջերմաստիճանի փոփոխությունը իրականում շատ մեծ խնդիր է ներառել մասնավոր հատվածին այդ գործընթացի մեջ, որտեղ բոլորը հասկանում են, որ զարգացած երկրների կողմից տրամադրվող միայն դրամաշնորհների շրջանակում այդ ամբողջ ահռելի ծավալը խնդիրների լուծելը անհնար է եւ բազմապատիկ անգամ գումար է անհրաժեշտ մասնավոր, որը կարող է մատակարարել մասնավոր հատվածը այդ խնդիրները կարգավորելու համար եւ այսօր շատ հետաքրքիր ժամանակահատված է տարբեր երկրներում փորձարկվում են նորարարական մեխանիզմներ, մոտեցումներ փորձելով առավել ակտիվացնել մասնավոր հատվածի ներգրավվածությունը։ Ես թվում է մի հատ բան, որ դասում ես, այսպես բան անես, հետաքրքիր նորարարություն կլինի ու նայում ես միջազգային փորձը բավականաչափ տեղեր, դա արդեն փորձարկված ալնում։ Ինչու՞ է առավելությունը բավականաչափ, ես կասեի, ահռելի մեծ տեղեկատվություն, մեթոդաբանություններ կա, թե ինչպես կարելի է ներգրավել մասնավոր հատվածին, օգտագործելով կլիմայական հիմնադրամների միջոցները որպես ոչ թե աղբյուր ֆինանսավորման համար, այլ կատալիզատոր։ Դեզանից նրանք, ովքեր որ նախորդ անցած տարի, եթե չեմ սխալվում, դեկտեմբերին, տեղի ունեցած դասընթացներին մասնակցել են, մենք բավականաչափ երկար խոսել ենք այդ բանի incremental cost concept-ի մասին, որը կայանում է նրանում, որ եւ բոլոր հիմնական կլիմայական հիմնադրամների կողմից իրականացվող ծրագրերի հիմնական առանցքային տրամաբանությունը դրա շուրջ է գնում, որ զարգացման ծրագրեր չենք ֆինանսավորում, մենք պարզապես օգնում ենք այդ լրացուցիչ բեռը կամ լրացուցիչ ծախսերը, որը կապված են կլիմայական ծրագրեր անելու հետ կապված ու կարող է ֆինանսական հաստատությունների համար ոչ հետաքրքիր դարձնեն կամ մասնավոր հատվածի համար ոչ հետաքրքիր դարձնեն, այդ տարբերության ֆինանսավորման գնա եւ արդեն դրանով ոնց որ կատալիզատորի դեր խաղան, որպեսզի արդեն կարողանան ներգրավել միջոցները։ Մենք նայել ենք երկու տեսանկյունից, բանը նախապատրաստելուց առաջ այդ ճանապարհային քարտեզը, նախ առաջինը ծրագրի մեկնարկին, որ իրականացվել է բանկերի կարողությունների, տենց ասենք, գնահատումը եւ ընդհանրապես կլիմայական ամբիցիաների, թե որ բանկերը ինչպես են տեսնում իրանց դերակատարությունը, ինչ խնդիրների հետ են առերեսվում, եթե խնդիրների մասով պարզ էր, մոտորապես հասկանալի էր, մեզ իրականում շատ հետաքրքիր էր ծանոթանալ հիմնական ֆինանսական հաստատությունների կլիմայական ամբիցիաներին, իրանց տեսակետներին, եւ ինչպիսի պատկերացում ունեն այս գործընթացի վերաբերյալ, չնայած ոչ բոլոր բանկերը հավասարաչափ ակտիվ էին եւ հաճույքով էին պատասխանել հարցերին, որոշ տեղեր կար բաներ, տենց բանցիկ անդրադարձ, այնուամենայնիվ շատ հետաքրքիր էր արդյունքները եւ առաջի կարելի ասել տենց ընդհանուր պատկերացումներ, թե ինչպիսին է մեզ մոտ իրավիճակը։ Մյուս կողմից համադրեցինք միջազգային լավագույն փորձի հետ, մի քիչ առաջ ինչպես ես նշեցի, ահռելի ծավալի մեթոդաբանական ուսումնասիրություններ կան եւ խորհրդատվություն յուրաքանչյուր խոչընդոտը կամ յուրաքանչյուր խնդիրը հաղթահարելու համար ինչպիսի գործիքներ կան եւ որ ամենակարևորն է ֆինանսավորում, որտեղ այդ բաները միջոցառումները իրականացնելու համար անհրաժեշտ է ֆինանսավորում, որը որ բան է, այսինքն ինչպես Արան նաեւ իր զեկույցում նշեց, մի քանի տեսակի կարելի է դասակարգել հասանելի ֆինանսական միջոցները, առաջինը դա քաղաքականության, գործիքի, կազմակերպության, նախապատրաստման, այսինքն կարողությունների ամրապնդման եւ արդեն զուտ կոնկրետ կլիմայական ֆինանսավորման գործիքները։ Փորձել ենք այդ տեսանկյունից նայել, համադրել ներկա վիճակը բանկերի եւ մասնավոր հատվածի այլ ներկայացուցիչների ախորժակը, տենց ասած, եւ համադրել միջազգային լավագույն փորձով առաջարկվող գործիքների հետ։ 4 հիմնական մասից ես անմիջապես բանին անցնեմ, սրան անցնեմ, սա համառոտագիրն է, մենք ես ավելի առարկայական կարադառնանք,
4 հիմնական բլոկից է բաղկացած բանը, ճանապարհային քարտեզը, առաջի բլոկը դա բարենպաստ քաղաքականության միջավայրի ձևավորումն է, որով հիմնականում թիրախավորվում է, հա, ենթակառուցվածք, այսինքն տեսեք ստեղ օրինակը բերեմ, կանանչ ֆինանսավորման աշխատանքային խմբի ստեղծումն է, գիտենք տեղյակ ենք, որ կենտրոնական բանկի շրջանակում կա, կենտրոնական բանկում կա, չգիտեմ, միգուցե ֆորմալ բան կա, չորտենց աշխատանքային խումբ կա, որը արդեն ոնց որ ներքին բան է անում, այդ հարցին անդրադառնում է, բայց խոսքը գնում է մի քիչ ավելի լայն մանդատով օժտված միջգերատեսչական որոշակի ֆունկցիաներ ունեցող, սա իմիջիալուց ասեմ, գրեթե չեմ սխալվի, եթե ասեմ, գրեթե բոլոր երկրներում այս բանը մեխանիզմը օգտագործվում է, որտեղ ինքը տեղեկատվության փոխանակման, հա, համատեղ լուծումների քննարկման ամենաարդյունավետ բաներից գործիքներից մեկն է, ու օգտվելով առիթից նաև ասեմ, որ օրինակ այս պահին բանում Ուգանդայում կենտրոնական բանկի կողմից ստեղծված համանման աշխատանքային խմբի բան strategic advisor եմ ես, այսինքն այս նույն process-ը օգնում ենք այնտեղ բան անել, իրականացնել։ Այսինքն առաջինը դա քաղաքականության բարենպաստ բանի ստեղծումն է, եւ ոնց որ Արոն ասաց, հա մշակվեց օրինակելի կանանչ պարտատոմսերի շրջանակ, հա, որը արդեն սակավ ժամանակային ֆինանսական ներդրումների ներգրավմամբ կարող են այլ բանկեր եւ ֆինանսական հաստատությունները օգտագործել, տաքսոնոմիան, որը շատ կարեւոր է, որտեղ մենք որ խոսում ենք բանի մասին, կանանչի մասին, պետք է հասկանանք, թե որն է, այսինքն ցուցակը, որոնք են մեզ համար համարվում կանանչ ֆինանսներ, որտեղ տրամաբանությունը հետեւյալն է, կա կանանչ ֆինանսական ռեսուրսները անհամեմատ ավելի էժան են դեռ եւ հետեւաբար դոնորները, որ տալիս են, ուզում են համոզվեն, որ եւ այդ միջոցները, որ ներդնում են, եւ այդ միջոցներից առաջացող շահույթը, որ եւս վերաներդրվելու է, որ գնում է բանի ինքը հենց կանանչ ոլորտի համար եւ այստեղ կարեւոր երկու հատ բան կա, որ պետքա ունենալ, որպեսզի գնալ, դա վերաբերվում է եւ կանանչ ֆոնդերին, ոնց որ նշեց կանանչ կլիմայի հիմնադրամին, դա վերաբերվում է եւ կանանչ բոնդերին, հա, դու երկու հատ բան պետք է ունենաս։ Առաջինը, դա ցուցակ, բավականին մանրամասնացված, հա, մենք հիմա մի քանի երկրներում օգնում ենք նման փաստաթուղթ մշակել, այսինքն դա ոլորտներն են, ենթավորլորդներն են եւ ծրագրերն են, որոնք որ դու համարում ես, որ բանա, իրենք կանանչ են։ Երկրորդը դու պետք է ունենաս հաշվետվայնության թափանցիկ համակարգ, որպեսզի կարողանաս դոնորին ցույց տալ, թե այդ գումարը, որ եկել է, ես բան եմ արել, ոչ թե բոլորիդ վստահ եմ ծանոթ բան կա, տերմին green washing, այսինքն երբ որ ես կանանչի անվան տակ գումարը վերցնում եմ, բայց լրիվ այլ նպատակներով եմ օգտագործում, այդ երկու կարևորագույն բանը պետք է ունենալ, որպեսզի հնարավորություն լինի դոնորների հետ խոսել եւ կանանչ միջոցներ ներգրավել։ Ну, նաև սենց ասեմ, կա եւս էլի նրանք, ովքեր մեր դասընթացներին ներգրաված են եղել, բայց անկախ ամեն ինչի հիմա ասեմ, ու կլիմայական ֆինանսավորման մասին մենք որ խոսում ենք, դա միայն դա չի, կլիմայական հիմնադրամների կողմից տրամադրվող գումարները չեն, դա միայն այսօր մի շարք երկրներ է թվում, նաև Հայաստանի Հանրապետությունը որոշակի ջանքեր է գործադրում նաև պետական բյուջեում, հա, կանանչ ֆինանսավորման բաների արտացոլումը, մի հատ մեծ պոտենցիալ կա, որ հիմա աշխարհը գլոբալ աշխատում է այդ ուղղությամբ, դա նրանց ովքեր գիտեն, դա Փարիզյան համաձայնագրի 6-րդ բանն է, հոդվածն է, որը որ հնարավորություն է տալիս եւ նախատեսում է, որ կարբոն կրեդիտների առուվաճառքի շուկայի ձևավորումը։ Այսինքն եթե ես ու նաև մեր նման երկրների համար առավելություն հնչում է ու մենք նաև պետքա պատրաստվենք այսօր, պետքա եւս ինստիտուցիոնալ որոշակի բաներ, քայլեր մշակենք, կայանում է նրանում, որ եթե դու կարողանում ես դրսից օրինակ Չինաստանից
գումար ներգրավել մեծ ներդրումային ծրագիր անելու, որի արդյունքում CO2-ի կրճատում է տեղի ունենալու, ապա հնարավորությունը ընձեռվում այդ CO2-ի կրճատումը արձանագրել, հավաստել եւ դա դառնում է միջազգային շուկայում վաճառքի product։ Ու դա հնարավորություն կտա նախկինում կար համանման մի բան, որը այսօր փաստորեն ամբողջությամբ հենց այս մեխանիզմը գործի փոխարինվելու է, այդ բանի Կիոտոյի պրոտոկոլի տակ CDM Clean Development Mechanism կար, որը որ համանման էր, այսինքն այդ արտանետումների կրճատումը կրկին հնարավորություն էր տալիս բանաներ սարքել վաճառքի բան, առարկա տրամաբանությունը ինչու՞մ է, որ երկրներ, որոնք որ պարտավորված են կրճատել, բայց չեն կարող կրճատելը կբերի ուղիղ իրենց բանի արդյունաբերական արտադրության ծավալների նվազեցմանը, այդ երկիրը այլ երկրներում, Հայաստանի պես զարգացող երկրներում ծրագրերը ֆինանսավորում եւ այդ կվոտան վերցնում է այդ չափով ինքը կարողանում է իր մոտ նվազեցում ցույց տալ։ Նույն ինքը հիմա մեկնարկային փուլում է, դա տենց մի օրում ստեղծվող բան չի, այսօր կա voluntary carbon market, որը ինչ որտեղ դու կարող ես քո այդ արձանագրած բանը արտանետումների նվազեցումը վաճառել, հա գնաս ընդ ինչ որ ավիաընկերության, ասես գիտես ինչ կա ընկերության, դու բան ունես, այս պարտավորություն ունես, արի ինձանից առ, բայց դա ավելի շատ ժամանակ, ջանքեր ու բան ռեսուրս է պահանջում, այնինչ այդ մեխանիզմը, որը որ պետքա ինչ որ պահի ներդրվի, ինքը ոնց որ բորսայի պես տեղա լինելու, որտեղ կարելի է լինելու այդ բանը product-ը վաճառել, գնել եւ վաճառել։ Սա էլ եւս ինչի եմ տենց մի քանի հատ բաների վրա մենք հեսա որ գնանք այդ roadmap-ում ամբողջությամբ ավելի մանրամասը գրված է, բայց այս հիմնական մի քանի հատ բաներ ուզում եմ ասել, որ հասկանանք հիմնական իրավիճակը, որի մեջ մենք այսօր գտնվում ենք, հիմնական տենդենսները եւ ինչ մենք պետք է անենք, որ պատրաստված լինենք։ Որտեղ հենց այսօր այդ բորսան եթե բացվի, բացի նրանից, որ պետք է համապատասխան ծրագրեր ունենալ, խնդիր կա նաև հավաստման։ Հիմա ես այսօր եթե ծրագիր ունեմ, որի իրականացումը կբերի CO2-ի նվազեցման եւ ես ուզում եմ դա արձանագրել, հավաստել եւ հանել մի վաճառքի, ես պարտավորված եմ գնալ, պարտադրված եմ, ոչ թե պարտավորված եմ գնալ ենթադրենք միջազգային շատ հայտնի խորհրդատվական ընկերությունների, որոնց ծառայությունները 1-0-ով ավել առնվազն կարժենան այդ անելու, կամ մենակ շատ մեծ պրոյեկտների պարագայում դա բանկանի իմաստ ունենա, էլի գնալ։ Այնինչ ենթադրենք նաև տեղական կարողությունների, հա, տեղը Հայաստանում կարող են լինել կազմակերպություններ, մասնագետներ, որոնք որ կարողանան այդ բանը նաև հավատարմագրված լինեն, կարողանան նման հավաստումներ անելու, այսինքն երբ որ մենք խոսում ենք պատրաստվածության մասին, մենք գիտենք, որ այս կամ այն գործընթացը ինչ որ ժամանակ է տևելու, բայց բանը մենք նաև որոշակի տնային աշխատանք ունենք անելու քաղաքականություն մշակելու տեսանկյունից, գործիքակազմեր ձևավորելու տեսանկյունից, մարդկանց վերապատրաստելու տեսանկյունից։ Վերադառնալով ընդհանուր ամփոփմանը, ասեմ, այսինքն առաջի բլոկը դա քաղաքականության բարենպաստ քաղաքականության միջավայրի ձևավորումն է։ Երկրորդի մեջ մենք առանձնացրել ենք կոնկրետ ֆինանսական կառույցների, կանաչ ֆինանսավորման կառույցների հետ աշխատանքը եւ կոնկրետ արդեն ծրագրերի նախապատրաստումը, հա, այստեղ եթե տեսնում եք, այստեղ բաժանված այս ռեկոմենդացիաների մասը առաջի քայլեր եւ զուգահեռաբար, այսինքն ընդհանուր համառոտագիրը բանի ռեկոմենդացիաների կրկնվեմ հաջորդ սլայդերում ավելի մանրամասն մենք հնարավորություն կունենանք տեսնել, հա։ Նու օրինակ ամենացայտուն օրինակը մենք ինչպես Արեն ասեց Հայաստանում Հայաստանը կանաչ կլիմա հիմնադրամի հետ որոշակի փոխգործակցության նախապատմություն ունի, ունենք ակրեդիտացված կազմակերպություն ազգային բանում, այստեղ մի բան եմ ուզում ասեմ, ազգային ունենալը եւ ակրեդիտացված եւ սեփական ծրագրեր տանելը ինքը մեծ առավելություն է, որտեղ են բոլոր ծրագրերը կամ մեծ մասը 5-ից 4-ը, որ Արան նշեց, այդտեղ ռեգիոնալ ծրագրեր են, որտեղ Հայաստանը մի մաս է կազմում, ոչ բոլոր ծրագրերի
թիրախները առաջնային մեր կլիմայական օրակարգի կամ մեր մարտահրավերներին համապատասխանող ծրագրերը, ասել են դե sense ծրագիր ենք անում, էլ որ երկիրը կա, դե լավ եկեք Հայաստանին էլ բան անենք։ Լավ է, ինչ որ կանաչ ֆինանսավորման ռեսուրսներ է գալիս, բայց ուղղակիորեն մեր շահերին կամ առաջնային շահերի չհամապատասխանող բաներ են, ծրագրեր են, բայց ժամանակին էլ Հայաստանը ոչ լես դե այս պահին սա գոնե ունենանք, որ ֆինանսավորում գա, միջև մենք պատրաստվենք ակրեդիտացված կազմակերպություններ ունենանք ու եւ կանաչ կլիմայի հիմնադրամը եւ բոլոր մնացած համանման կազմակերպությունները որոշակի ծրագրավորման փուլ ունեն, այսինքն դու հետները խոսում ես, ազգային ծրագիր ես կազմում, խոսում ես քո գերակայությունների մասին, փորձում ես տենց անել, որ բացահայտես ծրագրեր, որոնք որ համապատասխանում են եւ գումար տվողի գերակայություններին եւ քո ազգային գերակայություններին եւ նաեւ իրանք ողջամիտ ծրագրեր լինեն, այսինքն նաեւ կոմերցիոն բովանդակություն ունենան, էլի։ Այո, մեր նման երկրների համար առաջի ընտրենք 1-2 ծրագիրը կարա լինի հիմնականում դրա մասնորային, բայց երկարաժամկետ հեռանկարում եւ եթե մենք ուզում ենք լուրջ ֆինանսական ռեսուրսներ կարողանանք այդ շուկայից ներգրավել, մենք պետք է շատ լուրջ կոմերցիոն ծրագրեր կարողանանք տակվող տրամաբանություն եւ բան ցուցանիշներ ունեցող ծրագրեր ներգրավել։ Հիմա այստեղ տեսնում եք առաջինը գրած է հենց Հայաստան կանաչ կլիմայական հիմնադրամ ազգային ծրագրի, հա, որը որ եւս հիմա կա մի հատ բան նախագիծ, որը որ կարելի ասել ամփոփված կամ կիսաամփոփված փուլում է, բայց ամեն մի հատ եւ բոլոր հիմնադրամները կլիմայական եւ բոլոր միջազգային ֆինանսավորում տրամադրող կազմակերպությունները հիմնականում քառամյա գործունեության ծրագրերով են աշխատում։ Ու հիմա այդենք 10 միլիարդը, որ Արան նշեց, դա բանն է։ Առաջի replenishment round-ի ընթացքում հավաքված գումարն է, որը մյուս տարի ավարտվում է։ Եվ 10 միլիարդով կարողացել են 40 քանի միլիարդ, եթե չեմ սխալվում, ծրագիր ֆինանսավորել, այսինքն մեկը մոտորապես միջինում, մեկը 4 հարաբերակցությամբ իրանց կողմից տրամադրված գումարները եւ ես մի քիչ առաջ որ ասացի, որ կատալիտիկ ֆունկցիա է կատարում, հա, գումարի զգալի մասը այլ շահառուներից է հավաքագրվում, այդ իրականացնել, այսինքն մենք այո ունենք, չնայած դա հաստատված չի, բայց մեր հաջորդ մարտահրավերը ունենալ երկրորդ replenishment round-ի համար ազգային ծրագիր, որի ողնաշարը դա բացահայտված ծրագրերն են։ Կոնկրետ ծրագրեր, որոնք որ երկիրը օգտագործելով ամբողջ գործիքակազմը ակրեդիտացված կազմակերպությունները պետք է կարողանան տանի ֆինանսավորման։ Ծրագրերի բացահայտումը կարևոր է նաև մյուս բանից տեսանկյունից, դու եթե ինքը ողջամիտ viable ծրագիր է, հիմա եթե կանաչ կլիմայի հիմնադրամով չի, աղբյուրները գնալով շատանում են, հիմա մենք բոլորը սպասում ենք COP27-ին, որը որ բանում Եգիպտոս Շարմ ալ-Շեյխում կայանալու, վստահաբար ամեն մի հատ նման միջոցառումից հետո նոր գործիքակազմ, նոր հետարքիր ծրագրեր կամ բաներ շահառուներ թիրախավորող ինչ որ անընդհատ նոր բաներ են գալիս։ Այս պահին կրկնվեմ, այս մի քանի տարին, որը որ արժևում է, ինքը շատ վճռական է լինելու բավականաչափ նոր գործիքների ձևավորման տեսանկյունից եւ մենք պետք է պատրաստ լինենք գումար ընկանել, որտեղ այսօր եթե մենք ասենց գիծը քաշենք նայենք, ասենց ես որպես անկախ մարդ, հա, անկախ խորհրդատու կգնահատեի, կասեի մենք մեր հնարավորությունների չափ գումար չենք կարողանում այսօր ներգրավել։ Իսկ դա հաղթահարելու համար պետք են միջոցառումներ անել, պետք է անունը roadmap կդնես, green finance թե չես դնի բանում, օրինակ նման բան կա, ավելի ինչ որ ներգրավվածություն ունեցել եմ Տաջիկստանում համանման փաստաթուղթ են մշակում, անունը դրել են private sector mobilization, action plan, անունը կապ չունի, կարևորը բովանդակությունն է, կարևորը բացահայտել են հիմնական ծրագրերը, այն հիմնական բացերը, որտեղ որ ներգործության կարիք կա, որպեսզի օգնել դա իրականացնել, այստեղ ծրագրերի մասին քանի որ նաև կանաչ բոնդերի մասին ենք խոսելու, իմ ամենասիրած օրինակն եմ ուզում բերեմ, որը տարբեր տեղ ես հիշատակում եմ, Ֆիջի օրինակն է, Ֆիջին ինչ արել, վերցրել է սա
բաները eligible, այսինքն ծրագրերը, որոնք որ կանաչի տակ կարան գնան, բացահայտել է, փաթեթը կազմել, բոլոր ծրագրերը միացրել է իրար, մի հատ փաթեթով գնացել է կանաչ բոնդերա, թողարկել, բերել է սաղ ծրագրերը ֆինանսավորել է։ Դա ես չեմ ասում մենք էլ վազենք այդ նույն օրինակին հետևենք, բայց տրամաբանությունը հետևյալը է, որ այնտեղ որտեղ որ բանա գործողություն կանելու եւ տվյալ դեպքում քանի որ հիմնականում բանկային ոլորտի ներկայացուցիչներն են հավաքված չկա փորձ, հա, կամ մտավախություն ինչ որ խնդիրների բախվելու, պետությունը խաղում է այդ կատալիտիկ դերը եւ համաֆինանսավորմամբ եւ գործի կազմակերպմամբ աջակցում է այդ բանը խնդիրը հաղթահարելու։ Երրորդ բլոկը դա բանն է, ESG-ն է, ու այստեղ ուզում եմ ասել ընդհանրապես նա, որ նույնպես շատ կարևոր եմ համարում, որ այս պատրաստվածության ծրագրի շրջանակներում այդ մոդելային բանն է մշակվել, հա, ու ուղեցույց է մշակվել, որը որ օրորի կարծում եմ արդեն բան եք անում, բախում եք, բայց գնալով տարբեր գործընկերների, հա, դա հիմնականում ֆինանսավորում տրամադրող կազմակերպություններն են, ճնշումը այս բանը համակարգը ներգրավ, սա հենց այնն է, որ ասում եմ պետք է լինի թափանցելի համակարգ, որով որ կարողանաս գնահատել գումարների հոսքի բանը, հա, թափանցելիությունը։ Եվ երրորդը դա կարողությունների բանն է, զարգացման կամ ամրապնդման բլոկն է, որտեղ որ փորձել ենք դնել թե ինչպիսի կարողությունների պակաս կա եւ ինչի վրա պետք է առանձնահատուկ ուշադրություն դարձնել։ Այստեղ մի հատ բան բաց թողեցի, որը նաև առաջինում կար, MRV-ն է, նրանց համար ովքեր չգիտեն, սա բանն է, monitoring, reporting, verification-ն է, սա ազգ բոլոր երկրներ, նաև քանի որ խոսքը գնում է գլոբալ CO2-ի արտանետումների վերահսկման, կառավարման մասին, շատ կարևոր է, որ յուրաքանչյուր երկիր ունենա լավ գրագետ գործող, գրագետը սխալ է, արդյունավետ աշխատող եւ համարժեք իրավիճակը արտահայտող բան, թե մեր CO2-ի արտանետումների ծավալները եւ աղբյուրները որոնք են։ Հա մենք այսօր համատության համար ասեմ, եթե ես սխալվում եմ, կխնդրեմ բնապահպանության նախարարության ներկայացուցիչներին զուգեն, բայց մենք այսօր օրինակ 2021 թվականի դրությամբ արտանետումների ծավալի պատկերը ամբողջական չունենք, հա, այսինքն պետք է դա այդ բանի ռեջիստրին է, որը որ մենք գիտենք, որ 16-17 թվականի դրությամբ այդ 4-րդ ազգային զեկույցը, որ ներկայացրել ենք, տեղի տվյալներով ինչքան է, որ որ սեկտորն ավելի շատ են, էներգետիկան ու տրանսպորտն է, որ ամենամեծ CO2 արտանետող բանն է, ոլորտն է, ու որոշ ոլորտներում, որտեղ որ ավելի տեղեկատվության փոխանակումը ավելի բան է, օրինակ էներգետիկան, որը տարեկան էներգետիկ բալանս է կազմվում ու հնարավոր է որոշակի գնահատականներով հասկանալ դինամիկան ինչպիսին է եղել, բայց միասնական այդ որ բան enter-ը սխմես ընթենք այդ անցած տարվա դրությամբ ցույց տա բանի փոփոխությունը, իսկ ինչով է դա կարևոր, որպեսզի մենք մեր իրականացող քաղաքականության, իրականացող ծրագրերի արդյունավետությունը կարողանան գնահատել, այդ տեսանկյունից է շատ առանցքային, MRV համակարգը դա հենց դա է, այսօր բավականաչափ դոնորների նաև աջակցությամբ հիմնականում UNDP-ս ուղղությամբ մեծ աշխատանքներ են կատարում, որպեսզի մենք ամբողջական, մենք բոլոր տեղեկատվությունը ունենք։ Դա վիճակագրության կոմիտե, յուրաքանչյուր նախարարությունները իրանք իրանց հերթին իրանց ոլորտի ենթակայությանը վերաբերող խնդիրներին բան ունեն, բայց միասնական ֆորմատով այդ տեղեկատվության փոխանակման, վերլուծության այդ բանի, ոնց որ ասած, կարողության պակասը այս պահին կա, որը որ նախարարության ղեկավարությամբ եւ դոնորների ներգրավմամբ այդ հարցը սկսում է բան անել, ոնց որ քիչ տեսանելի ապագայում հունի մեջ է բան անելու, բայց էլի վերադառնամ սկզբին, կարևոր է որ դու ունենաս այդ բանը, թե քո մոտ տարեկան ինչքան CO2 արտանետում, համ դու մենք նաեւ բանի Փարիզյան համաձայնագրի շրջանակներում պարտավորվել են մինչև 2030 թվականը 40%-ով նվազեցնել մեր արտանետումները CO2-ի 1990 թվականի համեմատությամբ։ Բայց եւս դա գնահատելու համար դու պետք է ունենաս բանը, ամբողջական պատկերը, որ ոլորտը տարեկան ինչքան CO2-ը
արտանետում եւ քո իրականացված եթե դու քո իրականացված քաղաքականությունը չես կարողանում գնահատել արդյունքը, ապա քո ոնց ասած արդյունավետությունը նվազում է։ Դրա համար այդ տեսանկյունից եւ ստեղ բարենպաստ քաղաքական միջավայրին քաղաքականության միջավայրը եւ այնտեղ կարողությունների համապատասխան մասում այդ MRV միասնական համակարգի արդյունավետ գործող միասնական համակարգի կարևորությունը ինքը շատ բարձր է։ Ընդհանուր առմամբ, եթե տենց high level ասեմ, հիմնական բաները առաջարկությունները ամփոփված են այս մի սլայդով, հիմա արդեն ավելի մանրամասն ինքը հիմա հրատարակության մեջ է գտնվում, մոտ ապագայում նաև տպագրված կլինի, հա, ստեղ այն ինչ որ մենք կա մի մասը ինչի մասին մենք խոսել ենք, փորձել ենք բան անել, ավելի առարկայական ներկայացնել եւ փորձել նաև որոշակի ժամկետներ բան անել, հա, ներկայացնել, ես հիմա չեմ գնա հաթաթ բոլորը կարդամ անիմաստա, բայց հիմնական բաներին ես կուզենամ անդրադառնամ։ Օրինակ տեսեք, առաջինը դա բան, օրինակ, վերցնենք բանը, green taxonomy-ն է, կանաչ տաքսոնոմիա, որը մենք պայմանավորեցինք, որ բանն է դա։ Եթե այտենց շատ պարզեցված մոտենենք, դա ամբողջ պոտենցիալ ծրագրերի, հնարավոր ծրագրերի երկար ցուցակն է։ Այսինքն օրինակ բերեմ, հա, մենք ասում ենք վերականգնող էներգետիկան որպես ոլորտ մեզ համար գերակայող է, այդ բան ու ինքը նաև տենց, եթե նայել եք կամ տեսել եք այլ երկրների բաներ, ինքը մատրիցայի ձև է, ինքը ասում է ոլորտ, ենթադրենք վերականգնող էներգետիկա, ենթավորորդ արևային էներգետիկա ու գալիս է բան։ Կոնկրետ որ ծրագրերը, օրինակ, արևային ջրատաքացիչներ, կամ արևային ֆոտովոլտային կայաններ, տենց։ Ու բոլոր տենց մի 40-50 էջանոց բանա, որտեղ որ բոլոր հնարավոր ոլորտներ ու ծրագրերը, որ ռելևանտ են տվյալ երկրի համար, դու թվարկում ես։ Ու նաև վերջի սյունյակում դու տալիս ես թիրախը։ Թիրախը, որովհետև ինքը գերակայություն է, ու բերեմ իմ ամենասիրած օրինակը, դենք ես ասում եմ էլեկտրական մեքենաներն եմ ուզում, հա, ինքը բանը։ Ինքը ակնհայտ ինքը գնում է էլեկտրական շարժունակությունը գնում է որպես տաքսոնոմիայի գերակա ոլորտներից մեկը, հա, բայց քանի որ սա ոչ միայն թվարկելու համար, այլ սա նաև պլանավորելու ու նաև աջակցությունը կառավարելու համար, ես ասում եմ, այդ վերջի սյունյակում գրում եմ 100,000 հատ մեքենա։ 100,000 հատ մեքենա ինձ համար որպես երկիր դա բան է, որ ամեն ինչ պետք է անեմ, որ ես դա բան անեմ, ապահովեմ, որտեղ դրանից հետո գործելու են դա նվազագույն ծավալն է, որը որ էլեկտրական մեքենաների կստեղծի համապատասխան պահանջարկ ծառայությունների, հա, մենք խոսում ենք սերվիսինգի մասին կամ լիցքավորման կայանների մասին, իսկ դա նվազագույն թիվն է, որը որ ես պետք է ունենամ, որ համարեմ, որ առավելագույնս պետական աջակցությունը ցուցաբերել եմ, հետագայում արդեն շուկան ինքը կարող է կարգավորել եւ այդ թվի աճը բան անել, էլի ուղղորդել։ Այսինքն այդ թիրախների, որտեղ ինչի եմ սրա վրա առանձնահատուկ ուշադրություն դարձնում, տեսել ենք մի շարք երկրներում, որտեղ որ դա ֆորմալիզացված պարզապես վերցնում են կողքի հարևան երկրի տաքսոնոմիան, երկու տողմը չփոխում են, ասում են սա էլ մեր տաքսոնոմիան է, իրականում ինքը պետք է խարսխված լինի քո քաղաքականության թիրախների հետ եւ յուրաքանչյուր ոլորտի ենթավորորդի համար թվային գնահատականների թիրախների բանանելը նշադրում է ինքը առանցքային նշանակություն ունի։ Նոստեղ դա մասին խոսեցինք, որն է բանը, հետո գալիս է ժամանակահատվածը ու հաշվի առնելով, որ հիմա ինտենսիվ աշխատանքներ են գնում եւ դոնորներն էլ աջակցություն են ցուցաբերում, որ 22-23 թվականին ինքը իրատեսական ունենալը եւ շահառու նախարարությունների գերատեսչությունների, որոնք որ պետքա ներգրաված են, այստեղ եւս մեկ անգամ ուզում եմ անդրադառնալ նրան, որ ամենասկզբում ասեցի, ես բան Green Finance Task Force-ին իրականում չնայած այնտեղ բանը շահառուները գրված են ու կախված միջոցառումից իրենց բանը կարող է փոփոխվում,
այսօր մի շարք երկրներում մենք տեսնում ենք, նկատում ենք, որ շահագրգիռ նախարարությունների գերատեսչությունների միջև փոխգործակցության արդյունավետությունը առաջնային ազդեցություն է ունենում տվյալ երկրի կլիմայական օրակարգից բխող գերակա ծրագրերի բացահայտման ու ֆինանսավորման, որքան ավելի լավ համագործակցեն ու մեր դեպքում շրջակա միջավայրի նախարարությունը, էկոնոմիկան ու կենտրոնական բանկը, այդքան ավելի արդյունքները անհամեմատ ավելի բարձր են մեծ են լինելու։ Նստեղ խոսեցինք արդեն, հա, տեսնում եք, այս առաջի բլոկն է մեր մոտ, քաղաքականության միջավայր, դա այդ բանն է, task force-ն է, դա տաքսոնոմիան է, carbon pricing բանն է, ռեժիմն է, MRV-ն է, որի մասին խոսեցինք, հա։ Երկրորդը դա բանն է, արդեն կանաչ ֆինանսական հոսքերի ընդլայնումն է կամ մեծացումն է, ստեղ արդեն ավելի կոնկրետ տեխնիկական մակարդակով, հա մենք արդեն խոսում ենք ազգային ծրագրի մասին, որի մասին մի քիչ առաջ խոսեցի կանաչ կլիմայի հիմնադրամի հետ, բայց էլի յուրաքանչյուր դոնոր, յուրաքանչյուր ֆինանսավորում տրամադրող կազմակերպության հետ դու եթե բանես, դու պետք է խոսես 4 տարվա կտրվածքով, դու պետք է խոսես կոնկրետ, եթե ինքը խոշոր գումար տրամադրող է, հա, մի քանի տարվա կտրվածքով իր գերակայությունների ու հնարավոր ծրագրերի մասին, այսինքն միանավակ տես գնալ կներեք բարես համար, բայց բանի շատ ասազում էլի գնալ ինչ-որ գումար կպցնել, բերել, ասել այս ծրագիրը ֆինանսին, դա մենք կմնանք բանում, ամենավերջի տեղերում, որտեղ այսօր բավականին մեծ ջանքեր են գործադրվում բոլոր երկրներում, բավականաչափ ագրեսիվ քաղաքականություն է գնում, ով ավելի շատ գումար կկարողանա բանից բերել, ով ավելի հետաքրքիր ծրագիր կներկայացնի, մի խոսքով, այսինքն դրա մասին բաներցինք, խոսեցինք, շատ կարևոր է ու նաև մենք բարենպաստաստան, մենք եթե չեմ սխալվում, մենք ունենք, չէ, հանրային մասնավոր սեկտորի PPP-ի բան ունենք, հատուկ անգամ օրենք ունենք, որը որ այս բանը կարգավորում է, բայց միայն օրենքը քիչ է, պետք է ջանքեր գործադրել ու ստեղ երկխոսությունը պետության մասնավոր հատվածի եւ ստեղ եւ խորհրդատվական ընկերությունները եւ բանկերը, հա, իրեն կարող են միջնորդի կամ մոդերատորի դերակատարություն ստանձնել նման ծրագրերի բացահայտման ու ֆինանսավորման համար ծրագրային պորտֆոլիոյի արկայությունը, որը առանցքային է, որտեղ վերջը դու բոլորի հետ խոսում ես, ասում ես ես լավն եմ, ես նորարար եմ, իմ կարողությունները զարգացած են, ես սենց, ասում են լավ, ապետ մենք վեր տենենք դու ինչ բանում ես ծրագրեր ունես, հա, ուտեղ խնդիրը սկսում է, կամ չունես ծրագիր, կամ քիչ են ծրագրերը, կամ քեզ թվում է լավ ծրագիր է, բայց իրականում ինքը կազմված է նենց որ բանի համար հետաքրքիր չի, ստեղից տեսանկյունից որակյալ բաների ունենալու պրոյեկտների բազա, փաթեթ ունենալու առանցքային ինքը դերակատարություն ունի ու կրկնվեմ ստեղ եւս եւ բանկերի եւ խորհրդատվական ընկերությունների դերակատարությունը շատ առանցքային է, որտեղ պետք են ռեալ մասնավոր հատվածի կողմից առաջարկվող կամ համատեղ մշակված ծրագրեր, որոնք որ ողջամիտ են ու համապատասխանում են երկրի կլիմայական օրակարգին։ Ну, բանն է, ESG շրջանակն է, հա, ստեղ խոսվում է միասնական հարմոնիզացված շրջանակի ունենալու մասին, հա, շուկայական ստանդարտների ձևավորման մասին, կարբոնի շուկայի ձևավորման մի սկզբում, որ ես խոսեցի, հա, թե ինչքանով է կարևոր ունենալ համապատասխան մեխանիզմներ, կարողություններ, որպեսզի դու կարողանաս բանանես, ներգրաված լինես։ Ստեղ էլի այս պահին տես պատրաստի դեղատոմ սեզոններ չունեմ, բայց իմ կարծիքով ստեղ էլ բանկային համակարգը կարող է բան լինել, ակտիվ լինել, որտեղ ըստ էության, եթե փոքր կես միլիոնանոց ծրագիր է, ես դրա այսօրվա դրությամբ շուկայական գների մեխանիզմների պարագայում իմ համար շատ թանկ կնստի, իրան որպես է C2-ի արտանետումը արձանագրել եւ վաճառել, բայց բանկերը, քանի որ ունեն տասնյակ հարյուրավոր ծրագրեր, որոնք ֆինանսավորում են, ավելի ակտիվ լինելու պարագայում կարող են
նաև այդ դերակատարությունը ստանձնել եւ նաև որպես լրացուցիչ բան ունենալ այդտեղ։ Եժին ու բանը, վերջինը սրա մասին խոսեցինք, կարողությունների բանն է, սահմանափակման հարցն է, այդտեղ եթե հիշողությունը չի դավաճանում, հիմնական մենք այդ բանի մասին, որ սկզբում խոսեցինք, բանկերի կարիքների գնահատման, որտեղ որ հարցեր տրվել ձեր սահմանափակումները, որոնք են, եթե չեմ սխալվում, առաջի ամենամեծ սահմանափակումը, որը որ գրեթե բոլոր բանկերը բացի Մելաթից ու 10-12 հատ ունիվերսալ վարկային կազմակերպություններ, լիզինգային ընկերություններ հիմնականում շեշտել էին, որ կարողություններն են դա մարդկային ռեսուրսների սակավությունն է, հա, եւ եթե խոսքը գնում է միջազգային շուկաներից, ֆինանսական ռեսուրսների ներգրավման մասին եւ կանաչ պարտատոմսերի մասին, երբ խոսքը գնում էր, այսինքն ստեղ այդ բոլորի հաղթահարելու համար կարողությունների զարգացումը, ես չնայած ինքը հաշվորդ չորրորդն է գալիս, բայց ինքը ամենաառանցքայինն է, որտեղ եւ քաղաքականությունն են այդ նույն կարողությունները մշակում եւ գործիքները եւ գումարները ներգրավում, դրա համար ստեղ կարևոր է շատ համարժեք կարողություններ ունենալը եւ եւս այս տեսանկյունից որոշակի քայլեր ու միջոցառումներ, որ առաջարկել ենք, որ իրականացվեն։ Նաեւ որոշակի ժամանակացույց ենք դրել, նույն սա մեր կողմից որպես առաջարկություն, հա, կենտրոնական բանկին, արդեն կենտրոնական բանկը կամ շահագրգիռ նախարարությունների գերատեսչությունների հետ համագործակցության կարող փոխեն միջոցառումները, ասա լավն է, սա լավը չի, սա չենք ուզում կամ սա մեզ ռելևանտ չի, դա ոնց որ երկրի գործն է, բայց մենք փորձել ենք բազմաթիվ երկրների փորձը նայելով որոշակի բաներ առաջարկել ու նաև ժամանակացույց, որտեղ որ մեր պատկերացմամբ բանան, այս միջոցառումների իրականացումը մեր պատկերացումը, ոնց տեսնում եք 22-24 թվականը հիմնական ժամանակահատվածն է, որը մեր պատկերացմամբ կարելի է անել, որտեղ ու նաև համ իրատեսական է անել, համ մի հատ էլ մյուս կողմից ենք նայել, եթե միջև այդ չանենք, ուրեմն գնացքը գնաց, մենք նրանք ասենք, որ հիմնական հնարավորություններից օգտվելու բանը առաջնահերթ օգտվելու շանսը մենք բաց ենք թողում որպես երկիր, էլի։ Սա ժամանակացույցն է, նույն բոլոր միջոցառումները, ինչպես ասացի, որ տեսնում եք, հիմնականում բոլորը դա բանն է, չև 24-25 թվականի սկիզբ միջոցառումներն են։ Ու վերջինը դա փորձել ենք նաև որոշակի նախանշել, թե յուրաքանչյուր ովքեր են հիմնական շահառուները, հա, տեսեք, այստեղ ես ներողություն եմ խնդրում, միտեղ անճշտություն կա, մենք ինչքան անական մեր Անդրեաս գործընկերը Ministry of Agriculture, որը չկա էլ, ինքը էկոնոմիկայի մեջ է, կամ energy չկա, ինքը բանի մեջ է, բայց դուք սա նայեք ոչ թե որպես այն տարբերակը, որը տպագրվում է, այնտեղ շուտվանից ուղղված է, այստեղ նայեք որպես ֆունկցիա, էներգետիկ քաղաքականությամբ զբաղվող նախարարությունը կամ գյուղատնտեսական քաղաքականությամբ զբաղվող նախարարությունը որպես ֆունկցիա նայեք, էլի ոչ թե որպես բան, այսինքն փորձել ենք բան անել, թե 4 փիլերները, որ մենք ունենք, որտեղ բանը յուրաքանչյուր գերատեսչություն ինչ բան ունի անելու, ինչ անելիք ունի կամ ինչ գործառույթ պետք է անի, որպեսզի բանարվի համակարգված, կրկնեմ, որտեղ դա ամենաառանցքային բաներից մեկն է, ու նաև ինքը հեծանիվ չենք օրինել, բայց սրանց փոխգործակցության արդյունավետությունից է ուղղակիորեն կախված, մենք որքան կկարողանանք, մենք որպես երկիր կամ մենք որպես եթե մենք մասնավոր հատվածի մինչև 30 թվականը 15% լինի արևային, հա, կամ մի բան գիգավատ, դրվածքային հզորություն 1000 մեգավատ կամ այսինչի կառուցում, թարենք այդ բանի բաշխիրտած, բավականաչափ գրագետ թվայնացված է եւ նաեւ դիմացա արժեքները գրած է։ Այսինքն այս մասում մենք շատ լավ բան ունենք, բայց հիմա պետքա դա վերցնել, փորձել դրանից արդեն սարքել
տարբեր ծրագրեր փորձել տանել ֆինանսարման։ Նման ճշգրտության բոլոր ոլորտներում պետք է ունենանք ու այն փաթեթը, որը որ լավ, մենք ունենք կլիմայական օրակարգ, ունենք կլիմայական գերակայություններ, բայց էլի որոնք են այն ծրագրերը, որը մենք ուզում ենք տանել ֆինանսավորման, ու որն է դրա ազդեցությունը ընդհանուր բանի վրա։ Այսինքն յուրաքանչյուր ծրագիր, եթե մենք խոսում ենք մեր կլիմայական օրակարգը, օրինակ 500 մեգավատ էլի ծրագրից եմ ասում, էլի դիտարկել 500 մեգավատ դրվածքային հզորությամբ քամու բան ունենալն է, հա, ապա որն է դրա ազդեցությունը մեր այն հիմնական թիրախի վրա, ինչքանով է ինքը CO2-ի արտանետումների նվազեցմանը նպաստում։ Այդ մակարդակի փոխկապակցվածություն պետք է ունենանք, որ կարողանանք ասել, որ ունենք արդյունավետ քաղաքականություն, ունենք արդյունավետ փոխգործակցություն բոլոր հիմնական շահառուների հետ եւ ամենակարևորը մասնավոր հատվածի ներկայացուցիչների հետ, որտեղ ինչպես սկզբում ասեցի, ու նաև այդ թվերը մենք հիմա որ վերլուծում ենք, միջինը 1-ին 4 է, եթե դու նայում ես այդ կլիմայական բաներից, բայց կա նաև ֆանտաստիկ օրինակներ, օրինակ Պերույում մեծ, եթե չեմ սխալվում, 300 մեգավատանոց արևային կայան համակցված ջրային կուտակիչ կայանի հետ, որը 1.2 միլիարդանոց ծրագիր է, որը GCF-ի ծրագրերից մեկն է, բայց այդ 1.2 միլիարդից GCF-ը ընդամենը $60 միլիոն է դրել, բայց այդ $60 միլիոնով իր կատալիտիկ դերակատարություն է ունեցել, 60 միլիոնը քանի որ մասն է 1.2-ը 15-16 է գալիս, հա, իսկ մեկը 15-ին ինքը գումար դնելով կարողացել է բան անել, ծրագիր կատալիզացիան որ բանան իրականացվի, ու նաև էլ հեռահար նպատակը այս ամեն ինչի դա է, որ օգտագործելով այդ կլիմայական միջոցները մենք կարողանանք մի քանի անգամ ավել բանով արժեքով ծրագրեր իրականացնել, ու այդ ամեն ինչը ոնց որ ասացի, ինքը պետք է տեսանելի լինի, այսինքն ես կլիկ անեմ, ես իմանամ, որ ընտրեք այս ծրագիրը ֆինանսավորված, իր ազդեցությունը այսքան ալնելու, այս ազդեցությունը դնում այն մեր պարտավորությունից այսքան նվազեցվում է, կամ ես այդ տարբերությունը վաճառում եմ, այսքան լրացուցիչ դրամատուրգ է գալի։ Ընդհանուր առմամբ այս ամեն ինչի, ոնց որ ասած, ողնաշարը դա է։ Ու ստեղ նաև բանն է, շահագիծների մասին, որ խոսում ենք պետական մարմիններից բացի, նաև փորձել ենք գնահատել հիմնական դոնորների անելիքները, որտեղ երևի ամենադժվար բաներից մեկը դա դոնորների համակարգումն է։ Ես տարբեր դիրքերում, տարբեր պաշտոնում եւ պետական սեկտորում եմ աշխատել եւ միջազգային, հիմա որպես խորհրդատու, ամենադժվար բաներից մեկը այս աշխարհում դոնորներին համակարգելն է, կոորդինացիա անելն է, ես կասեի գրեթե անհնար, բայց պետք է նաև հասկանալ, որ հաշվի առնելով թե յուրաքանչյուրը տվյալ պահին ինչ հետաքրքրություններ ունի, ինչ պորտֆոլիո ունի, ինչ ծրագրեր ունի, փորձել ինչ որ տենց համակարգման մատրիցայի միջոցով ուղղորդել, որ այդ կարողությունների բանը, որ մենք ստեղ ունենք, հա, հիմնական մեր թիրախները փորձել հասկանալ, թե յուրաքանչյուրի իրականացման համար որտեղ ռեսուրս, ֆինանսական ռեսուրս ու գիտելիք կա, որը մենք կարող ենք օգտագործել այս բանը, roadmap-ը իրականացնելու համար։ Ստեղ բաներն են, հա, դոնորներն են ու հետո նաև բանն է, շատ կարևորում ենք, ինչպես ասեցի արդեն, եւ խորհրդատվական ընկերությունների բիզնես ասացին, երբ որ մենք խոսում ենք կազմակերպված structure, էլի կազմակերպված երկխոսության մասին, առանձին բիզնես միավորների ներգրավելուց բացի շատ առանցքային ենք համարում բանկերի, խորհրդատվական ընկերությունների, բիզնես ասոցիացիաների ներգրավումը, ու ստեղ նաև այս բանի roadmap-ի այս մասում, որտեղ խոսում ենք շահագիծների մասին, փորձել ենք նաև ակիրճ անդրադառնալ դրանց յուրաքանչյուրի դերակատարությանը։ Ես հիմա ոնց է հարց ու պատասխանա, թե որտեվ իմ հասկանալով Անդրեաս ուզում է վերջում մի հատ էլ ամփոփիչ խոսք ասել։ Շատ լավ Տիգրան ջան, չէ, մենք քո զեկույցից հետո ճաշի ընդմիջում ունենք։ Կարանք հետո շարունակենք ոնց հարմար է։
Այս միկրոֆոնը, կստացի, ծանր էր, ասեմ, Ես 15 րոպե պահել, ձեռս դողում է։ Շնորհակալ եմ, ուրեմն հարց ու պատասխանները համից, համել կարանք ճաշի ժամանակ կամ կոֆե ժամանակ։ Շատ լավ։ Եվ ընդմիջենք, հետո կշարունակենք մեր Right, I hope everybody can hear me. So I am now going to go through the second part of Tigran's and my presentation. So which covers why the roadmap is so important. So let me just share my screen. There we go. Right. So Tigran, I think, has set out quite well the wide range of suggestions and measures, as well as the timeline that are essentially the core of the roadmap. And I think the really important question here is, why do we need such a roadmap? So we are in a situation where it has been widely recognized that the financial sector is a critical element in bringing forward a transition, not just of the energy sector, but of the economy as a whole, towards sustainability, green investment in green projects, and overall
living within the boundaries of the planet. And if you start thinking about it, it is quite logical. So, for example, the transition of, let's say, personal mobility towards electric vehicles, which are much less polluting, is critically dependent on the financial sector wanting to provide finance for people who want to buy electric vehicles, to provide lease arrangements for electric vehicles, but also not to provide cheap finance for gasoline or diesel-powered vehicles, because that would then encourage people to buy those. So finance is a part of all of our lives. We borrow to buy our houses. We borrow money to buy our cars, and the same happens obviously in the corporate sector, where almost any new project is fully dependent on being financed by a financial institution. And so being able to direct that finance into the areas that we want, the good areas, the renewables, energy efficiency, biodiversity, sustainable agriculture, is really quite difficult, because essentially we are asking the financial institutions to do something different from what they're doing right now. And the problem with that is that what they're doing right now, most of the time, they're making money with it. And, and I know there are a lot of representatives of financial institutions in the room. And in fact, the project was led by a financial institution. So you know that you can right now make a lot of money without being necessarily particularly green. So the issue here is that I think everybody recognizes that that's not a way in which we can continue to operate in the long term, and therefore things need to change. But what we've also seen is that a lot of this change right now depends on voluntary actions by the financial institutions. And we've got a real, what I call an alphabet soup of abbreviations of initiatives that are supposed to support this voluntary change. So there's UNEP-FI, the United Nations Environment Programme Financial Institutions Initiative. There's GFANZ, the Glasgow Financial Alliance for Net Zero. There's TCFD, Total Climate Financial Disclosure, and whatever else. I could go on for a very, very long time just going through the abbreviations. The point is, all of this is voluntary. And we all know what happens with voluntary actions. They depend on the goodwill of the financial institutions to continue to participate, and they depend on the market environment. And as soon as things get difficult and profit is threatened, it's the voluntary stuff that gets dropped first. And therefore, voluntary action, while very welcome and helpful, is not something we can rely on to deliver this transition. So, and this is where these roadmaps come in, because the roadmap essentially provides a framework to the financial sector that is no longer purely voluntary. The roadmap contains clear commitments by the regulator, by the legislator, to change the way that things will operate in the financial markets, and also, however, to provide support for these changes. And this is then no longer dependent on goodwill, but rather, if the roadmap is adopted, then as a financial institution in Armenia, you will know that in 2 years' time, next year, in 3 years' time, certain actions will be required from you in order to comply with the actions in the roadmap, that you will have to have certain capacities, for example, for monitoring and evaluation. And all of that becomes much clearer and is something you can plan for. So we need to move from the world where we are now,
where we have a number of challenges that that essentially prevent finance from really moving forward to become the enabling tool for the energy transition and sustainability that it could be. And these barriers are, as I lay out here, there's a lack of regulatory guidance and certainty. It's voluntary. There's a lack of internal and external capacity. And the external capacity, it's at regulators who don't have a lot of people who are well-versed in green and sustainable finance. But it's also with your borrowers. Many of them will not be aware of the specific aspects of what green projects need. So it's difficult for them to put together their loan applications. But it's also internal capacity. Every bank I've worked with, even international financial institutions that I've worked with, struggles to adequately resource this green agenda. And then we get to the next one, which is, well, you're undertaking voluntary actions and you expand into the green space, and that's great, but you don't know what your competitors are doing. And if they're, are they also doing this, or are they taking advantage of the fact that you are spending your time and capacity and capital there, or are they, and therefore do they pursue something else that is not aligned with what you do? And then every large institution relies on outsourced services, relies on capital providers that recognize what the institution is trying to do. And again, there isn't necessarily a huge amount of capital providers there who right now say, oh, we are only going to finance green financial institutions. That doesn't really exist. But there aren't very many, for example, consultancy or accounting firms or anyone like that around who really are totally focused on this green agenda. So it's a very complex situation right now because we are in the middle of a transition, and that's always very messy. Yeah, so we're lacking capacity, we're lacking the ability to see what's around the corner, let alone what's going to happen in 5 years. And we're lacking the support from external providers. And the only way to deal with that is to provide some certainty to the market. And that's what the roadmap does. So if you look at it at the most basic level, the roadmap will most certainly provide a level of security to the financial institutions and the companies by creating, first of all, clarity. There's clarity what is expected of you, when, and who else is it expected of. So you can rely on the fact that this isn't just something that applies to your bank. The next bank down the road, they will have to do the same thing. And it provides the clarity about the when. So, if the roadmap says something is going to happen in 2025, there's a reasonable reliance on that. And in any case, once it's in the calendar as an action, even if it is delayed, that will also be communicated normally well in advance. So you will be well aware that maybe it doesn't happen in 2025, it's going to happen in 2026, but it's still going to happen. So, and then it provides you with some certainty. So moving over to a green finance, a sustainable finance future requires investment. It requires investment in staff. It requires investment in new products. It requires investment in marketing. It requires investment in systems. You will suddenly have to track things that you didn't track before: greenhouse gas emissions, other pollutants. In fact, your financial analysis of your borrowers may no longer be adequate because it doesn't capture all the aspects of the project in which the project will contribute to the borrower's bottom line or contribute to their risk profile. So you need to look at how your credit scoring works, for example. And so that investment right now, if somebody came along and said, well, you should really do that because it's the right thing to do, that's great. But just because it's the right thing to do, that may not convince your board or whoever is in charge of how to allocate your budget
that they should really put a lot of money into it. And the other certainty that it will provide is that there will be demand for green finance. And this is where a roadmap, in fact, it's this and the next point about your competitors. This is where the roadmap also must not become a standalone product only for the financial sector. It's critical for the financial sector, but if you look at it at the country level, it is one part of an overall strategic direction that the country is going down. So this needs to be seen with strategic initiatives on renewables. It needs to be seen in that context. It needs to be seen in the context of an energy efficiency strategy. It needs to be seen in the context of a transport strategy. Yeah, in fact, you know, I've been following the news about Armenia now for a number of years, and I know the challenges and the struggles that the country is undergoing because of its geopolitical situation. It needs to be seen in the context of energy security. So this isn't just an environmental and green agenda, but the fact of the matter is that if you're dependent on gas supply from somewhere else, if you're dependent on oil supply from somewhere else, these can be interrupted. And if you generate more from renewables, if people have renewable, you know, if people have solar panels on their homes, they are more independent. Yeah, you cannot really interrupt the electricity supply from a small solar panel on your roof and from a battery in your garden. Yeah. So there's a security aspect to this as well, which I think is very important too. So this is the certainty that is being provided here, and then finally the certainty that, you know, there aren't going to be free riders around. You're investing in doing something by 2025. You can rely on the fact that your competitors are making similar investments. Yeah, maybe they have to invest less, maybe they have to invest more. That's just the way it is. But they will have to make that investment. Yeah, they cannot just say, well, haha, you know, X bank had to invest in this, but we are not going to do that. We're going to use that money for something else. We're going to steal their market share. That's not going to happen. So this is where the roadmap is contributing to providing the sector with not necessarily long-term. I'm an energy specialist. So for me, long-term is, you know, decades, 20, 30 years, but certainly in the near term and also in the medium term, it will provide that certainty that you can make investments and rely on the fact that everybody else does it as well. Rely on the fact that these are the right investments that, you know, that are aligned with the national development strategy, that are aligned with the national overall situation. And they are also aligned with the needs of the planet. So it's not just that these are things that will make financial sense for you, but they're also things that you can feel good about because they will leave a better world for our children. And that's really why this roadmap is so important. And in fact, I think if you look at the number of countries that are doing these roadmaps, it's still relatively small. And Armenia is sort of well ahead of other countries there. And that is something you also should try to take advantage of. So it will, I think, provide, for example, security for international investors who are interested in investing in green finance, in the development of green finance, to look closer at Armenia and provide finance to you and to your institutions to do this in the future, because they can rely on the fact that there's a government commitment for a reasonable time in the future, at least, that supports this. And that provides certainty, that reduces sovereign risk, it reduces country risk, and it overall makes it more likely to be able to access this finance.
So that's really all I wanted to say on the importance of the roadmap and the contribution. So I'm really very happy to answer any questions you might have, and I'm sure Tigran will be happy to do so as well if he hasn't done so before your break. And apart from that, all I hope is that you find that the document serves the needs of Armenia, but also serves to provide a frame for the future development of Armenia's financial sector, and that you will be able to work on its basis and based on the measures that have been outlined there with the regulators, with your competitors, with your clients and your financiers to take this forward and really try to make finance in Armenia greener than it is today. Thank you. Thank you, Andreas. Can you hear me now? Yes, I can hear you fine. Great. Thank you very much for your input and for also preparing this important document together with Tika. Now we will see if there are any questions for discussion. Hi, Andreas. Thank you very much for the presentation. I'm Sandra Mack from Armenia. And I have a question. I think you said that having a roadmap makes it more likely to have funding as well in the sphere of green finance. That way. So I know there are about 30 to 35 countries who have developed roadmaps so far in finance. I was wondering if you have any information or having a published roadmap is somewhat related to having more finance in this sector for a country. Thank you. Can you hear Andreas? I am struggling to fully understand what was meant. Now to you can respond to the question. Thank you. Okay, sorry, as I said, I struggle a little bit to understand what isn't said by Ara. But so I think the key example is probably Mongolia. I don't know if Tigran Rice said, but Mongolia has a green finance roadmap, and it's quite a detailed document. And Mongolia has done very well in terms of accessing dedicated green finance from the Green Climate Fund and from multilateral institutions such as the European Bank for Reconstruction for investment in green projects. So
it's a bit difficult to say. Well, it's a bit maybe what we call a chicken and an egg problem. You know, nobody really knows what was first, but it's more of an iterative process. The fact that Mongolia has been engaged in green finance for quite a long time, and very similar to Armenia, the Mongolian government nominated a private bank as an accredited entity to the Green Climate Fund. They're called Hasbank, but Hasbank itself had a long history in green finance as well. So it isn't like they just randomly picked a bank that had never done this and said, "Oh well, you're now our accredited entity," and they then ended up getting some GCF projects, and then the whole thing started to roll. And I think this is really the importance of a longer-term commitment and having institutions that understand this, that are committed to it over the longer term. And that is where we would expect to see a difference. Is it's not like you have a roadmap and right the next day someone comes and offers you, you know, some form of green finance or something like that, but rather you have the roadmap, the banks begin to transform themselves, it will make it easier. I think that is certainly what the example of Mongolia shows. Thank you. I have a question, so can you hear me? Andres, I have you WhatsApp, so you can check the question.
Հաշվել է մոտավորապես, բայց զանգը ամեն բան դիա հասկանալու։ Բոլոր բանկերին դառնեն ամեն ռեսուրս պահանջը մի բան է։ Հասկացա չէ, սենց դասական սենց է, բանկը, բանկը երկիրը սահմանում է, սահմը, շատ ամեն սահմանում, որտավորում ասում ամեն բանկը նրանց վերցնում է, նրանք որոշում իդա լեվի գործողում է, ամենջունում, բայց երկու դրիլիքը ես կոդիլը դույնն է, որ հասկանում ու բանում ասում։ Բայց բանկին է կարող ունի ոչ չէր տալի, ես որներ գյուղատնտեսական պարսանների բոլորները պարմանությունները անում է։ Բայց ես պետք է ոչ պետքանի փոխումի իրան դրսի պրոդուկտով է այդ բանում։ Ուրիշ հատներ Secretario de Finanças, Caio Georgian, a Instituição, mas secretários de Televisão, nessa Câmara de Deputados, no Istuma, de Castro, Assistência, Desenvolvimento, Transport, Zagarçunlar, na Eletricidade, Social, que é mais abaixo. Bom, se concretizar essa Câmara de Deputados, փոփոխություններ ռեգուլյացիայի 20-ը Первый փոփոխությունները ռեգուլյացիայի շուրջ պահանջներ ունեն банкերը կապող ինչ-որ փոփոխություն այսօրցան դերերից իրականացած մարքետինգ ֆինանսած ինչ-որ շահականներ դառնալ եւ նաեւ ինքնական բանկից այդ է կարելի է շնորհակալություն Ես նորიდან կենտրոնական բանկից ինչ վերաբերում է հետագա գործողություններին մեր կողմից պետք է նշենք, որ այս պահին կենտրոնական բանկն է շարքում ճանապարհային քարտեզ National Sustainable Finance Roadmap, որտեղ որ նշված է լինելու հետագա մեխանիզմները իրենք այո վերաբերում են կառավարման դաշտի սկզբնական վերլուծությունների, այսինքն հստակ պատասխան հիմա չեն կարող տրամադրել, որովհետև մենք պետք է դեռ վերլուծենք եւ հասկանանք, որ ուղղությունով լինելու մեր կարգավորման եւ վերահսկողության քայլերը։ Այդքան Այս մասը ողջույն բանալու դարձները ու մամելացում ունիչալի է մակարդակով, որովհետև նրանք դեպի բարձր բանալու մեկական բանալու որոշումը որ շախտից սումա հետևել դարձնում է կամ բնապաստանական սոցիալական հույսի դրանով դուրս կարում փոխելու ձևավորման ուղղությունները դա տեղական մակարդակով Սեփական նախաձեռնության դեպի այս փոխությունները նորմալում մնացած գործոքեր բանկերը որոնք քաղաքական իշխանեն, ասում որ այս ֆիլտրները տեղադրելով ու սուպերի քաղաքական հետեցնում, որովհետև փոխանցող բանկի քաղաքական ծանրը բանկի նախաձեռնների հատվածների համար բաղկացած որովհետև դրանքի դառնությունը Դրանց բոլորը դրան դες քայլի որովհետև դա բիզնեսի կողմից է, իսկ հավելակ էսենին պետական մարտավարով հաստատված ուղղություններ, ցուցանիշներ, որոնք համազգում են որ քայլի ֆինանսավորման իրավունքի կառավարությունում մեխանիզմներ լինեն դրանց կառավարելու համար դեպքում ակտիվ դառնա ավելի դերակատարի համար բանկերը դա բարաբար շնորհանդես ական նախաձեռնության կողմերը ու քաղաքականությունները կարծում են որովհետև կարծում դրա համար դրա կառավարությունը
Որպես անդամ եւ բարեավերջորակում էին կարողացողը երկրորդաբանը հա հիմա այսօր որպես համարոտ որպես երկրորդի շատ բանակով պատերազմներ են ու կարողանում են որպես պատերազմներ ավելի լավ նախարարության բանը վարչությունների պատեր քան որոնք դեպքերն են հանդերձ աշխատանքնա ու հիմա որպես կառավարությունների այն որ կանոնի հանդարություն կամբարի ոչ միայն այն մամը ինքը հանդարտությունը երեքացումը շահում հանդարտությունը ոչ սերբալի ոչ երկրացիանի որ մենակ բավարարներ անել հանդարտի երեքացումը շահում բնականաբար եւ ռեյնի մատուցը որ իրենք են եւ նալով ինքը շատ լավ նմանալի բարձինը դիպի նահատակն thank you very much. I think there are no questions in the room. I would like to thank you for joining us today, even for being with us through this process and during this program. It was very pleasure to work with such a professional as you, and I think our collaborators will come together to also for other programs. So thank you very much. Thank you so much. And it's been a pleasure working with you, and I hope we can in future work together again.
Longer than 100.